Իդեպ, արտահերթությունների ուրբականը, որի մասին առիթ ունեցել ենք խոսելու, շարունակում է շրջել Հայաստանում։ Քաղաքական ուժերի գրեթե բոլոր հանդիպումները, քննարկումները, միավորումները, սահմանազատումները, դիրքավորումները միտված են ընտրությունների մասնակցության ձևաչափերի ու ընդհանրապես ընտրությունների հետ կապված բոլոր հարցերի հստակեցմանը։ Այս համատեքստում բավական հստակեցումներ են ուրվագծվելու առաջիկա օրերին։ Մասնավորապես մամուլում տեղեկություններ հայտնվեցին այն մասին, որ ազգային ժողովի իմքայլ խմբակցության պատգամավորները առաջիկա շաբաթ կիրակի հավաքվելու են Աղբերանում։ Ճիշտ է, ըստ ՀԺ-ի ունեցած ցավաստի տեղեկությունների, իմքայլականները քննարկելու են ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով ստեղծելու հարցը, բայց թե պարզ է, որ ստեղծված իրավիճակում էթիկայից էլ ավելի կարևոր հարց կա քննարկելու արտահերթ ընտրություններ։ Դարձյալ ըստ մամուլի հրապարակումների Նիկոլ Փաշինյանը դիտարկում է ընտրությունները հունիսին անցկացնելու հնարավորությունը։ Մի կողմից սա տրամաբանական է, քանի որ ժամանակն աշխատում է իշխանության դեմ և ինչքան շուտ լինեն ընտրությունները, այնքան լավ։ Մյուս կողմից հասցնել-չհասցնելու խնդիր կա։ Ընտրական օրենսգրքի փոփոխություններ, Վենետիկի հանձնաժողովի եզրակացություն, էլ չեմ ասում ընդդիմության հետ որոշակի հարցերում ընդհանուր հայտարարի գալու դժվարություններ և այլն և այսպես շարունակ։ Ընտրությունների հարցում բավական հետաքրքիր իրավիճակ է ստացվել նաև 17-ի ֆորմատում։ Այս ֆորմատի 6 առաջնորդները, ինչպես կարելի էր դատել նրանց հանդիպումից հետո հնչած մեկնաբանություններից, ընդհանուր հայտարարի չէին եկել։ Խոսքը առանց վարչապետի հրաժարականի ընտրություններին մասնակցել չմասնակցելու մասին է։ Երկրորդ նախագահը մնում է իր համոզմունքին, որ անկախ ամեն ինչից կմասնակցի ընտրություններին և կկրի, իսկ ահա երրորդ նախագահը ըստ շրջանառվող լուրերի մերժում է արտահերթ ընտրության մասնակցելու տարբերակը Փաշինյանի վարչապետության պարագայում։ Իսկ սա ենթադրում է, որ ՀՀԿ-ն ու առանց վարչապետի հրաժարականի ընտրությունները մերժող մյուս կուսակցությունները պետք է ակտիվացնեն պայքարը վարչապետի հրաժարականին հասնելու համար։ Այդ ակտիվացմանը պետք է սպասել հավանաբար փետրվարի 20-ից հետո, արդեն որոշումը կա։ Գործող վարչապետով, թե առանց նրա դիլեմայի շուրջ տարաձայնությունների հիմքով սահմանազատվելու պարագայում առաջ է գալիս շատ կոնկրետ ու պրագմատիկ քաղաքական հաշվարկի պահը, ով ինչ է շահում և ինչ է կորցնում։ Այս համատեքստում մտածելու քիչ բան ունի ՀՀԿ-ն, բոլոր դեպքերում ընտրություններին առանձին մասնակցելու իր մտադրությամբ ու իր մշտական ռեսուրսով։ Հատկանշական է, որ 6-ի հանդիպումից հետո Ռոբերտ Քոչարյանը մեկնում է Ռուսաստան, իսկ Սերժ Սարգսյանը հանդիպում է Ռուսաստանի դեսպանի հետ Հայաստանում։ Սպասենք հետագա իրադարձություններին, լավ մնացեք։